Եթե հանրային հեռուստաընկերությունը չլսի Բաղրամյան 26-ին, ամեն ինչ ավելի լավ կլինի ժառանգության պատգամավոր Ռուբեն Հակոբյանի խորհուրդն է, որը նա այսօր հնչեցրեց հանրայինի 2013 թվականի գործունեության վերաբերյալ հաշվետվությունը ազգային ժողովում քննարկելիս։ Մի հատ գործադիր մարմնի միստ է լինում, մեր արգելի է դիք շարմազանուի խոսքը, այդ գործադիր մարմնի ամբողջ բանը տալիս է։ Հազարավոր մարդիկ են ավակվում, անրավակ, ինչու մի անգամ մի կադր ցույց չեք տալիս։ Որտեղ է հանրային հեռուստաընկերության անաչառությունը, հարցնում է ՀԱԿ պատգամավոր Արամ Մանուկյանը։ Հանրապետությունը երում էր թոշակների այս նոր համակարգի հետ կապած, ցույց էր, բողոքներ էր, գործադուլներ էր, ձեր համար կարծես եղած չեղած, դուք անընդհատ եւ ինչեւի հիմա էլ շարունակում եք միայն կառավարության տված այն ռեկլամները, որ սա շատ լավ բան է, եկեք մտեք, ապահովված է, գերաշխավորված է, գերվան հիմա։ Ընդդիմադիրների հարցերը մնացին անպատասխան։ Հանրային հեռուստառադիոընկերության խորհրդի նախագահ Ռուբեն Ջաղինյանը այսօր չէր մասնակցում ազգային ժողովի քննարկմանը, մեկնել էր գործուղման։ Ազգային ժողովն իր աշխատանքը շարունակեց մարդու իրավունքների պաշտպանի 2013 թվականի զեկույցը քննարկելով։ Կարեն Անդրեասյանը ներկայացրեց մարդու իրավունքների մասին 500 էջանոթ զեկույցի գլխավոր կետերը։ 2013-ը տխուր տարի էր պաշտպանի գրասենյակի համար, իսկ դրա պատճառը մեկն է։ Խախտումներ, այսինքն վարկաբեկող որոշումներն էին շատացել։ Իսկ դրա պատճառը հետևյալն է. Երբ որևէ պետական մարմին, օրինակ վերջերս գլխավոր դատախազությունը, անթույլատրելի անձնական հարցակումներ է գործում օմբուդսմենի վրա, ես ակնկալում եմ, որ գոնե մեկ պատգամավոր կհիշեցնի գլխավոր դատախազին և դատախազությանը երկու ինստիտուտների, լիազորությունների և հնարավորությունների մասին։ Հովանես Սահակյանը զարմանում է օմբուդսմենի խնդրանքից։ Դուք պետք է մարդկանց իրավունքները պաշտպանեք, բայց փաստորեն դուրս է գալի, որ մենք ձեզ պետք է որոշակի մարմիններից, անձանցին, չգիտեմ, եւ այլ կառույցներից պաշտպանեք։ Մենք ձեզ ընտրել ենք, ձեզ քննադատելու ենք, ինչի մասին է խոսքը։ Ի դեպ, երկու կառույց կա, որոնց հետ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը դժվարանում է համագործակցել՝ գլխավոր դատախազությունն ու առողջապահության նախարարությունը։